դիտում եք հարթակահաղորդաշարը, որին հյուրընկալել ենք լրագրողներ հանուն մարդու իրավունքների կազմակերպության նախագահ, իրավապաշտպան լրագրող Ժաննա Ալեքսանյանին։ Շնորհակալություն, Ժաննա։ Այսօր առավոտից կառավարության որոշմամբ տեղի ունեցավ այն, ինչի մասին վերջին մեկ ամսվա ընթացքում բոլորը խոսում էին, բայց բոլորը կարծես նաև հույսեր էին փայփայում, որ դա տեղի չի ունենա։ Այսօր կառավարությունը որոշում կայացրեց Սյունիքի նախկին մարզպետ Սուրեն Խաչատրյանին կրկին վերանշանակել նույն պաշտոնին։ Ես հիշեցնեմ մեր լսարանին, որ Սուրեն Խաչատրյանը պաշտոնին հրաժեշտ էր տվել նախորդ ամռանը, երբ իր տան մոտ տեղ ունեցած արյունալի միջադեպի հետևանքով, որի հետևանքով սպանվել էր գործարար Արտակ Ավետիք Բուդաղյանը, իսկ Արտակ Բուդաղյանը բանակի գնդապետ ստացել էր լուրջ վնասվածքներ և ըստեղության հրաշքով էր փրկվել։ Այսօր Արտակ Բուդաղյանն է որպես ամբաստանյալի աթոռին նստած, իսկ Սուրեն Խաչատրյանի որդին և թիկնապահը որևէ մեղադրանք չստացան, այսինքն արդարացվեցին ինքնապաշտպանության հիմքով։ Ինչ էր այս որոշումը հասարակության համար, Ժաննա, այսինքն սա ինչ ուղերձ է, ամեն ինչ, ինչ կուզենք կանենք, որքան կուզենք կխփենք այդ սկզբունքով։ Ինձ թվում է մեկ անգամ ևս ընդգծվեց, որ ժողովուրդը, հանրությունը առհասարակ որևէ տեղ չունենա, որ սա այսպիսի հարցերը լուծում է մի խմբավորում, որը իշխանություն է իրենից ներկայացնում, և սա իրենց շահերի և իրականացման, հա, այդ պրոցեսնա, որը և արեցին, այսինքն տարանջատված է այդ խմբավորումը իշխանության բուրգում, և այսինքն մարդիկ անտեսված են, և թեև ես չէի ասի, որ ասենք ին վրա չի ազդել, այնպես չի, որ ասենք դատողությունները օգնում են, իրոք հանրության համար սա շոկային էր, որովհետև խոսքը սպանության մասին է, այսինքն սա այն իրավիճակն է, երբ սպանությունը քեզ թվում է, որ ամեն ինչ արդեն հստակ է, որ այդ մարդը չի կարող գնալ իշխանության, այլևս չի կարող այդ համակարգում լինել, բայց համակարգը ներկայացնում են հենց այսպես կրիմինալ տարերը շատ-շատ են իշխանության մեջ, և հնարավոր է, որ առանց այս անձի չէին կարող ասել։ Այսինքն այնքան անխուսափելի է Սուրեն Խաչատրյանը, ինչպես Վարդան Ղուկասյանը Գյումրիում էր, որը ևս հայտնի էր իր կրիմինալ դուրսը։ Ես ուզում եմ մի հանգամանքի վրա ուշադրություն դարձնել, երբ Հայաստանում ինչ-որ ավակահարույց իրադարձություններ են, սպանություն, կրակոցներ, ասենք սպանություն, ոստիկանություն ներկայացումը, ինքնասպանություն և այլն, և դատական պրոցեսներ են ընթանում, երբ հանգամանքներ են իհայտ գալիս, երբ կողմերը ներկայացնում են փաստական տվյալները, և եթե դա լուսաբանվում է, այո, լուսաբանվում է հիմնականում, այսինքն իսկությունը մարդիկ իմանում են, որ սա սպանություն է իրականում, բայց կոծկել են, այս մեկը կոծկել են շատ կոպիտ ձևով, ուղղակի այդ բացահայտությունը, և պետք էր ենթադրել, որ կնշանակեին այդ պաշտոնին, երբ Կոստանյանը ասուլիսներ էր տալիս և ասում էր, որ մարզպետը քնած էր և տան պատերը հաստ էր, և այսինքն հավաստում էր ամեն կերպ, որ մարզպետը առնչություն չունի, որ դա մի քիչ ասենք ցինիզմ կա դրա մեջ, որովհետև որևէ կապ չունի քնած էր, թե քնած չէր ու վերջ, այսինքն։ Այսինքն ժողովուրդը գիտի, որ սպանություն է տեղի ունեցել, և սպանությունը կատարողը հենց այդ մարդն է, կարևոր չի, որ նախաքննական մարմինը, այսինքն կեղծիքը այնքան շատ է, արդեն ինքը անտեսված է, այսինքն կան հստակ կարծիքներ և շատ մարդկանց, ու գիտեմ, որ այս մարդը սպանում է, ընդունակ է սպանության, և այս մարդը մարդասպան է, այսինքն եթե դուք լսեք կարծիքները և լսած կնենք, այդպիսին է, և դրա համար այսօր այդ շոկը, որ կա նաև այդ նորմալ մարդկային տրամաբանությունը, և կա զուտ, որ չի կարելի մարդասպանին պաշտոն տալ, այսինքն կա այսպիսի հստակ բնական
դիրքորոշում մարդու մեջ, բայց երբ որ դու տեսնում ես, որ այս կրիմինալ անձին նորից եւ այդ զարհուրելի սպանությունից հետո նշանակում են պաշտպանի, դա իրոք ազդում է։ Բուդաղյանների գործով պաշտպան Հայկ Կալումյանը վերջերս պարբերաբար հայտարարեց, որ ոչ միայն այս սպանության գործը, այլ եւս 5 հանցագործություններ են նախկինում իրականացվել Սուրիկ Խաչատրյանի մասնակցությամբ։ Ինչ է սա նշանակում, այսինքն մենք գիտենք, հասարակությունը գիտի, հա, կասկածում է, որ այս մարդասպանը եւ այլն, արդյոք իշխանությունները չեն հասկանում, որ սա իսկապես հասարակությանը լուրջ այդպես մարտահրավեր է։ Գիտեք ինչ, Սուրիկ Խաչատրյանը այդ թիմի անդամն է եւ նրան չեն կարող անտեսել։ Իսկ եթե հստակ է, որ նա թիմի անդամ է, նա ուրեմն նա իրանց այսպես ասած տրամաբանություն ունի այդ թիմը եւ դա որևէ կապ չունի հանրության հետ, մարդկանց ժողովրդի հետ, այսինքն այդ նշանակումը նրանք չեն մտածում իր վրա ազդելու է, չի ազդելու, նրանք ունեն իրենց օրենքները, իրենց, ինչ ասեմ, էլի այդ սխոտկաներում են որոշ հանրության որևէ, չէ, որևէ, դե եթե ունենար, այսինքն ոնց կարող է նշանակել, բացարձակապես չունի, ասենք կարծում եմ, որ Սերժ Սարգսյանը իրան ավելի վստահ է զգում, այսինքն վստահ է զգում իրեն, երբ լիսկան իր կողքին է, հա, թիկունքին է, հաշվի առնել, նաև այս բարեփոխումների առաջիկա։ Շատ լավ հիշացրեցիք այդ մասին, կարծիքներ կան եւ քաղաքագետների, որ այս ժամանակական բարեփոխումները, այսպես ասած, արվում են, որպեսզի Սերժ Սարգսյանը մնա իր պաշտոնին, իսկ ինքը իր պաշտոնին չի կարող առանց լիսկայի մնալ, այսինքն լիսկան կարևոր ատրիբուտ է, այսպես ասեմ։ Եթե այսպես դիտարկենք այդ դեպքում Վարդան Ուկասյանին, որը ըստ էության համարժեք այսպես կերպարներ է, դրա համար եմ համեմատություն դառնում։ Ես եւս մեկ բան ավելացնեմ, ես շատ ցավում եմ Սյունիքի այդ ժողովրդի համար, ես կարծում եմ, որ այնտեղ հաշվի հարդարը կավելանա և մարդկանց, ես շատ եմ ցավում այդ ժողովրդի համար, ովքեր իր դեմ խոսել են, կամ ինչպես գիտեք, երեք բողոքի ակցիա է եղել այնտեղ եւ այլն, եւ անպատժելիության, այսինքն նշանակելով մարսպետ Սերժ Սարգսյանը նրան թույլ է տվել լինել այնպիսի անպատժելին, ինչպես եղել է միշտ, այսինքն եւ նրանց, այո, որևէ կաշկանդող բան չլինի, որ որևէ բան կաշկանդի, ինչպես ուզենա, այնպես վարվի, գիտեք, որ ես մեկ տարվա մեջ էլ կային, իրոք Վարդան Ղուկասյանի մասին ես տեղյակ չեմ, կան հա այդ խոսակցությունները, որ նա կարող է քաղաքապետ վերադառնալ նորից։ Չէ, ես նկատում եմ, որ կան խոսակցություններ, բայց որքան որքանով դրանք ռեալան դեռ չկա դերակցություն, բայց Վարդան Ղուկասյանը մի քիչ էքսցենտրիկ է, այսպես ասենք, էքսցենտրիկ կրիմինալ է, իսկ այս նորանշանակ մարզպետը չունի իսպար էքսցենտրիկություն եւ ինքը ավելի վտանգավոր է, կարծում եմ, կան, չգիտեմ, որ մեկն է ավելի վտանգավոր։ Ինչ կլինի հասարակության հետ, հա, այսինքն երբ մենք ամեն օր տեսնում ենք, որ անպատժելության մտնոլորտը գնալով այդպես ահագնանում է, երբ ուղղակի ապացուցված հանցագործները ազատության, անձազատության մեջ են, իսկ ասենք Շանթ Հարությունյանը, Շահեն Պետրոսյան Հարությունյանը 5 տարվա ազատազրկման է ենթարկվում, ինչ իրավիճակ, այսինքն սա ավելի շատ կտանի շատ ավելի հիասթափության եւ ապաթիայի, թե գուցե հնարավոր է։ Գիտեք, վերջերս ինձ ասում էին, որ եթե համեմատենք Սուրիկ Խաչատրյանի որդին չպատժվեց, իսկ այս անչափահասին, ես չէի ուզենա եւ այսպես եմ պատասխանել, որ այդ մաքուր, այդ մեր հասարակության այսպես մաքրագույն մասին, ինչպեսին Շանթը եւ նրա ընկերներն են եւ նրա որդին է, համեմատել անգամ այս կրիմինալի հետ, ես կարծում եմ մեր ապագան այնտեղ կարող է լինել, այդ ազնվագույն մարդկանց շուրջը համախմբվելով, որոնք իրոք պայքարում են ազատությունների համար, եւ մենք ինքներս էլ պիտի պայքարենք իրենց համար եւ իրենց կողքին, հա, չգիտեմ, ես կարծում եմ, որ իրոք անբարոյ էր անչափահաս երեխային մեղադրանք առաջադրել,
Բայց սա ևս այդ կրիմինալի, կրիմինալ ղեկավարության, ասենք գլխավոր դատախազը ուզում է մաս կազմել այդ կրիմինալ համակարգին, էլի երևի ինչ որ մի հավաքի ժամանակ ասել են, մի հատ այդ տղուն կոտրենք շանթին, որ տղային, քանի որ այդ սերը որդու եւ որ այդ նրանց մոտ բացասական զգացումներ կարող է առաջացնի, մենք տեսնում ենք տեսանյութերում եւ այլն, որ կա եւ իրոք այդ սերը մեզ է փոխանցվում նույնիսկ նորմալ մարդկանց նկատի ունեմ եւ որոշել են այդպես, ինչպես լսել եմ մեկ անգամ հարցազրույցներից մեկում, ամբարով որակեցին, որ նույն ընտանիքից երկու հոգու կարող է մեղադրանք առաջադրել եւ այդ ընտանիքին փաստորեն ուզում են ոչնչացնել։ Գիտեք, ես այդ տեսակ բաներ տեսել եմ Ուզբեկստանում, ես աշխատել եմ, այնտեղ ընտանիքներով էին մարդկանց հետապնդում եւ ամբողջ ընտանիքին կարող են, եւ այդ մի օրինակ էր ինձ համար, որ ես նա ուրիշ արժեքներով երկիր է, այսինքն այնտեղ բռնատիրական եւ գիտեք համարվում է ամենաանմարդկային, հա, նույն իշխանությունների նկատի ունեմ այդ բռնության բանի առումով, եւ հիմա նույնը այստեղ են բերում։ Իրանց համար արժեքը լիսկան է, հասկանում եք, չի կարող Շանթ Հարությունյանը եւ նրա ընկերները լինեն, անհամատեղելի է, եթե օրինակ հիմա այսօր շրջանառվում էր, մի խոսամամուլում եմ կարդացել, որ Հովիկ Աբրահամյանը ամեն ինչ արել է, որ անպայման նախկին մարզպետը վերադառնա եւ ամիսներ համոզել է Սերժին, իհարկե համոզել է, չգիտեմ ինչքան, բայց ասում են, որ նախաձեռնությունը, ասենք, ես նույնիսկ վարչապետ բառը այդ անձի կողքին չեմ կարող դնել, չեմ կարող, հասկանում եք, ինձ համար ամոթ է այդպիսի վարչապետ ունենալը, պարզունակ, պրիմիտիվ, տնտեսագիտական գիտելիքների իսպառ բացակայություն, այսինքն դա այն կրիմինալ ընդհանուր պատկերը լրացրեց, այդ իրավիճակն է այս խմբավորման մոտ, ես չեմ կարող, ունեք ես այսօր մտածում եմ, որ Հայաստանը նախագահ չունի, պետք է մենք ընդվզենք, պետք է ոտքի կանգնեն եւ ընդվզեն։ Սա ավելի շատ ընդհակառակագույց է, ապատե առաջացնի, ասենքան ուղղակի ամագնացնի արտագաղթը, որովհետեւ վերջին շրջանում արտագաղթի հիմնական պատճառներից մեկը ոչ թե սոցիալականն է, այլ հենց այդ արդարության զգացում, արդարության բացակայությունը։ Գիտեք ինչ, կան բաներ, որոնք շատ մեծ պաթոս է մարդու մեջ, ամբոստություն է առաջացնում, սա իրոք այդ ընդվզումը կարող է առաջացնել, ես շատ կուզենայի, որ իրոք մի հատ այնպիսի հենց Սյունիքից սկսվեր այդ ընդվզումը, որ այդ կրիմինալին իսպար հեռացվեր, իվերջո մարդիկ էլ ունեն, ժողովուրդն էլ ունի իր արժանապատվությունը, եւ ներկայանալ աշխարհին այսպիսի կրիմինալ իշխանությամբ, սա, չգիտեմ, եթե մեկ հոգի էլ կա այդ իշխանության մեջ կրիմինալ, ուրեմն այդ իշխանությունը կրիմինալ է, վերջ, նա չի ծառայում ժողովրդին, եւ այսօր ասելա, որ 25 տարի ծառայում եմ իմ ժողովրդին, ասելա այդ կրիմինալ անձը, որին ծառայությունները մենք գիտենք ինչպեսին են եղել, ժողովրդին բռնություններ, սպանություններ, ծեծեր եւ մամուլը ողողված էր ուղագի այդ տեղեկություններով եւ փաստացի տեղեկություններ, այո, փաստացի տեղեկություններ հիմնավորված։ Ժանա արդարդատության արդարդատության համակարգը տարիներ շարունակ բարեփոխումների այդպես մի ամբողջական փուլ է անցնում եւ այժմ էլ ներկայիս շրջանը բարեփոխումների պրոբացիոն համակարգն է ներդրվում եւ խոստանում են, որ բավական այդպես հեռանկարային արդյունքներ կտա նախնական կալանքի վերցնելու, այդ մասայական ավանդույթներ փորձում, ավանդույթի հետ փորձում պայքարել, բայց արդյոք այս անպատժելիության մթնոլորտում այդ բարեփոխումները ընդհանրապես կարող են աշխատել։ Գիտեք ինչ, այդ ամեն ինչը բնակ, ինչ վստահություն, եթե կան նույնիսկ այդ բարեփոխումները եւ դրան գրքերով եւ կան փոփոխություններ եւ սահմանադրություն, եթե այն չի գործում եւ չի կիրառվում, դա այսինքն, եթե այդ բարեփոխումների, սահմանադրական բարեփոխումների, փոփոխությունների արդյունքում նշանակում է
Marspetin nor noriți verea de să mai paștoni, nici mas în care ogă cum spet că vestea. Pentru că vestea e ce e după pochuțiunerin. Pentru că havata ce vor ove anum, baiți mai că testăm încă ove anum. Barțer ambioneriți, ceară rengrum nercaiastum Ser Sarxianin, încă gânuma e între hădea cartuma, te apes uverci. Îmi mânațați să mă gândesc numai când ce e la dar cum hai asta anum. Mici ați bani ca atunciun, dar raci să asta ni barca mișii, vrea vore vechelul cazdi? Ies că arțumem vor, ce pet că e harnec, jouă vârtine, ișhanuțiun nerin, că arțumem oameni nici văluri în haitni, oameni nici tesanelie, Mohaki, ce pet că am durge la spisi ișhanuțian, spisi ișhanacan, hamacarc. Ești, antat, gite, chimanaic, ești martuirea un cnerii pașpanțian pe zbavum, baiți, e ca a cacan, ai spus asta în tarea pe stiere, uitnerii, ce mana, dar nu e vai. Baiți, ima, ești, cohmem, vor linii, ai pisi bohochi, ai pisi zain barțați, ai pisi andvăzum linii, ești hamarume, vor haia asta în ahagaciuni. Mi aranz na pe siați. E văd ce ișhanapoc, ai spet că linia IMPC mi șargea de arțain în văzum, vor amboc ce hamacar cain pe pocuțiun nerov, ai el că ești ce-mi dai snom. Ai, gite că inci zerji pohele, e va, bai, văd că în tanur, văd că idoc, în vizum linere, sunt maxain mi ucian mătnelun, hence mi-am cam uit, bai, ce gavet în vizum, gite că ce gav. E պետք է, չգիտեմ, չեմ կարող բացատրել, գուցե անսպասելի էր, կազմակերպողի խնդիրն է, ընդդիմության խնդիրն է, այժմ ընդդիմությունը քարյակը, ոչ իշխանության, իշխանական քարյակը, երյակը, հանրահավաքների, այդպես մարզային հանրահավաքների եւ օկտեմբերի 10-ին նախատեսվում է Երևանում հանրահավաքի. Ինչ որ ակնկալիք կա, ինչ որ փոփոխություն։ Գիտեք ինչ, այդ ուսակցությունները, այդ քաղաքական ուժերը որևից է, որ բան չեն կարող փոխել, ոչ էլ առանձնապես ցանկություն ունեն։ Ես չեմ տեսնում նրանց մոտ այդ վճռականությունը, այդ ընդվզումը եւ իրոք, որ նրանք ուզում են, ոնց կարող է ասենք, թե Գագիկ Ծառուկյանը, նախ ԲՀԿ-ին ես առհասարակ քաղաքական ուժ չեմ համարում, ինչպես կարող է ասենք խնամի Հովիկ Աբրահամյանը, որը իշխանության Հայաստանում երկրորդ ամենաբարձր պաշտոնն է զբաղացնում, դուք պատկերացնու՞մ եք, ես այդ կոնտեքստում եմ նայում, խնամիա բարեկամական եւ այդ թայֆայական այդ կապերը եւ այդ կոնտ ինչ պիտի անի, ես կարող եմ ԲՀԿ-ն ինչ որ անդիմադիր ու ծիծաղելի ուղակի, ծիծաղ, շատ ծիծաղելի ուղակի, դուք պատկերացնու՞մ եք այդպիսի բան, հնարավոր չի եւ ես մեծ հույսեր եկ ապում, որ երիտասարդները նոր սերունդը կարող է գալ եւ այդ նոր ուժերով ինչ որ բան հնարավոր կլինի անել այս քաղաքական ուժերը, չգիտեմ, այսինքն դաշնակցություն անվստահելի բացարձակապես, ով չգիտեմ, որևէ հույսեր չեմ կապում ես փաբուխուց երկը չեք տեսնում, ես հեղափոխության կողմնակիցն եմ, բայց նոր թարմ ուժի սերունդի այսպես վճռական եւ գիտեք, քաղաքակիրթ ուժի եւ ոչ այս հնացած, ճահճացած աշխարհը փոխվում է եւ աշխարհը, գիտեք, այնքան փոքր է դարել արդեն, այդ սահմանները այնքան են բացվել եւ ասենք ընդհանուր մարդկային նաեւ այդ գործոնը այնքան է բարձր մակարդակի դարձել, որ հիմա հասկանում եք այդ քաղաքական այդ կուսակցությունները, որոնք չես հասկանում ինչ նպա, իրանք այլևս ոչինչ անել չեն, այս փոփոխված աշխարհում պետք է որ գա այս նոր սերունդը եւ ասենք դեմեմը մի պահ ինքը շատ լավ էր ընդվզում եւ կար այդ էներգիան, այդ էներգիայով պետք է գան, հասկանում եք, եւ չգիտեմ, այո, որը շատ մեծ, դա այո, դա հենց դա է հաղորդում էներգիա եւ դա է մարդկանց մղում առաջ, եւ պետք է այս սխպյան կրիմինալի հարցը չի, այս հնացած, հասկանում եք, այս ճահճացած մարդկանց, բայց պետք է ընդհանուր փոփոխություն լինի, ոչ թե ասենք վարչապետ բերեին, ասենք Տիգրան Սարգսյանին, որը գիտեինք մենք, որ նա ինտելեկտուալ անձ է, նա Հովիկ Աբրահամյան չէ, ասենք, թե
Եվ բայց ինչ նա քաղաքական այս կոնյուկտուրայում նա չկարողացավ այլ կերպ իրեն դրսևորել, ընդհակառակը նա կուլ գնաց նույնիսկ, հա, եւ դրա համար մեկ անձով չի որ պետք է փոխվի, պետք է այսպես մեծ փոփոխություն լինի։ Ի վերջո Սուրիկ Խաչատրյանի նշանակումը ինչ է կարծում, ընդվզում կարողացնեի գոնե Սյունիքում։ Սոցիալական ցանցերը Սյունիքում չեմ կարծում։ Այո, տարբեր մեկնաբանություններով, որ սա չի այլևս մարսելու, սա այլևս հնարավոր չի հանդուրժել, այսպես սոցիալական ցանցերում էլ կմնա այդ պորտկումը, թե գուցե դուրս կգա։ Ես կոչ կանեի ուղղակի Սյունիքի ժողովրդին, որ ինձ ես շատ սիրում եմ, եւ որ նրանք այդ ընդվզումը նրանք չվախենային եւ ամեն ինչ հրապարակային դարձնեն, չի կարելի մնալ ստրուկ այսքան տարիներ շարունակ, պետք է, այո, ընդվզել, պետք է այնպիսի ընդվզում, որ նա չհամարձակվի մարզպետարան մտնի, ասենք թե, այ շատ կուզենայի, որ այդպիսի մի ընդվզում առաջանար Սյունիքում, հասկանում եք, եւ գիտեք, իրանք ուղղակի շատ կներեք, թքեցին Սյունիքի ժողովրդի դեմքին, այսինքն այս նշանակումով։ Եվ գիտեք, սա կարող է հենց հաշվի արդարի համար են նշանակել։ Ես ասեմ ձեզ, դրամաբանությունն է, եթե մենք ժամանակ ունենք։ Այո։ Եվ այո, այդ ընդվզում եղավ այդ դեպքից հետո Բուդաղյանների, եւ հիմա նաեւ այս խմբավորումը իշխանության կարող էր նրան նորից վերադարձնել հաշվի հարդարի։ Հիմա ես ձեզ ասեմ, այդ տրամաբանությունը Սյունիքը դառնա վերահսկելի։ Այո, եւ ոչ միայն վերահսկելի, այլև եթե մեկը ձայնանի, իրանք մինչև վերջ այլի նորից այլ տարբեր պատիժներ կարող է անել, իսկ Սյունիք, այդ Սուրիկ Խաչատրյանը դա դրա ամենալավագույն կատարողներից մեկն է, հա։ Օրինակ նայեք, ես ձեզ բերեմ Չարենցավանի այն ոստիկանության բաժնում, որ սպանեցին Խալափյանին, հիշում եք դուք այդ դեպքը։ Իհարկե մեղադրեցին այնտեղ Աշոտ Հարությունյանին, որ քրեական բաժնի պետն էր, հա, քրեական հետախուզության, եւ կասկածվողը հայտնի էր, ով էր սպանել, այսինքն դա որ փող ոստիկանապետը, ես հիմա Տոնոյանը, հա, Սամվել Տոնոյանը, եւ երկու տարի, գիտեք, ինչ պայքար եղավ մամուլը, ինչպես էր դա լուսաբանում դատավարությունը եւ այլն, եւ Վովա Գասպարյանը Տոնոյանին նշանակեց ոստիկանապետ, այնտեղ հանեցին, սա հենց դժվարացա է այս պետության, այս պետության տրամաբանությունը, այսինքն կրիմինալի եւ չկայացած անձանց, այսինքն որոնք իշխանության մեջ են, այդ տրամաբանությունն է, չէիք ուզում, նրան էիք մեղադրում, դե հիմա ստացեք, այսինքն իսկ ինչ է, ես չգիտեմ հիմա ինչ է անում Սամվել Տոնոյանը, ասենք որը ինչպես կային փաստարկներ, որ նա էր եւ սպանել, բայց հայտնի է բռնություններով, խոշտանգումներով, Չարենցավանի ժողովուրդը սարսափում էր, մենք ուղղակի Սարգսի հետ մի անգամ եղել ենք ինչ-որ այնտեղ տներում, այս մարդիկ սարսափար էին խոսում, բայց հենց նրան նշանակեց Վովա Գասպարյանը ոստիկանապետ Չարենցավանի, հասկանում եք, հիմա այստեղ նույնն է, նորից այդ հաշվահարդարի, այդ պատժելու եւ մարդկանց վրա իշխանությունը պահելու եւ ստրկացնելու, ունես զրկելու, եվ այս մոտիվներով ոչ մի լավ բան հնարավոր չի ասել, գիտեք, ես հիմա ես շատ քննադատում եմ, բայց կուզենայի մի բան, բայց ինչ ասեմ, դա է շատ վատ իրավիճակը, հասկանում եք, Հայաստանը ամբողջությամբ, այս անձինք, որոնք ներկայացնում են Հայաստանը, ցա ուղղակի ամոթ է մեզ համար, եւ մենք չպետք է հանդուրժենք, որ Հովիկ Աբրահամյան, Սերժ Սարգսյան, չգիտեմ, որ նրանք ներկայացնում են Հայաստանը այս հրաշալի ժողովրդին, մենք շատ մարդ հանրության հայտնի մարդիկ, եւ կամ մենք տեսնում ենք, որ այդ ընդվզումները, քաղաքացիական ակտիվիստների շարժումները եւ տեղի են ունենում, ինչքան սիրելի մարդիկ կան եւ ինչքան ազնիվ են, ինչքան են պայքարող, բայց շատ անհամատեղելի է, հասկանու եք, ասենք այդ դեմեմը եւ ասենք վարչապետը, պատկերացնու եք ինչ կոնտրաստ է, այսինքն ամբողջությամբ ոչ մտածողության, ոչ արժեքային չափանչ, բացարձակապես միացած տարբեր իրավիճակ, անհասկանալի է, սա գիտեք, նույն համեմատություն կարող եմ անել, բայց իվերջո հաղթողը ո՞րն է, դե նրանք օգտագործում են իշխանական լծակները, սա է ամբողջ հարցը, որ մենք պետք է կոտրենք այդ լծակները ուղղակի,
Նայեք, բարձրագույն կրթությամբ, ասենք կոնսերվատորիայի ասպիրանտը, Զորա կոչվում է բանակ, նրա պատկերացումները, ինքը ուզում է գնա, ինքը ուզում է գնա ծառայի, ես գիտեմ դեպքեր, բայց գնում է իրան սպանում են այնտեղ։ Եվ գիտեք, այդ ինքը չի կարողանում այդ ներքին այնտեղ էլ կան, չէ, իրանց ոչ ֆորմալ կառույցը բանակում, հա, այդ իրանց օրենքները ունեն, բայց այս մարդը, երբ որ գնում էր հայրենասիրական, այլ բանը, բայց ինքը գնում այնտեղ դրիվ ուրիշ իրավիճակ է տեսնում, այ կարող են համեմատել փակ համակարգերի, թե ինչքան հեռու է այս իշխանությունը և այս ժողովը, հասարակությունը միմյանցից արժեքային չափանիշներով և այլն, բացարձակապես, այսինքն օտար և մի խոսքով լրիվ տարբեր, այսինքն նրանք չեն էլ հաշվի նստում, նրանք հավաքվում են ինչ-որ մի տեղ, նստում են, ուտում խմում են և որոշում են, ով է ճիշտ, ով է սխալ, էլի ասենք, թե ոչ դատարան, ոչ իրավապահ մարմին և ոչ այս որակի մեջ է որոշվել, հա, Սուրիկ Խաչատրյանի նշանակումը, այս մակարդակում է, ինչպես նա խոստովանեց, որ Սերժ Սարգսյանը տեղյակ էր, որ իրեն այս ամեն ինչին, իրենք խոսել են, որ իրենք զրուցել են, այսինքն իրար հետ մասնավոր զրույցից հետո Սերժ Սարգսյանը որոշել է, որ պետք է լիսկան, ուրեմն մնա, եւ այլն, այսինքն մասնավոր քննություն են կատարում, այսպես ասենք, հա, ձևակերպեմ այսպես։ Շնորհակալ եմ, Ժաննա, հետաքրքիր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ այսօր քննարկում ենք Սուրիկ Խաչատրյանի Սյունիքի մարզպետ վերանշանակելու հարցը, դրա հետևանքները և թե այն ինչ ազդեցություն կունենա հասարակության վրա։ Հաջողություն։